Ավետարան ըստ Հովանու, գլուխ 14-րդ։ Ձեր սիրտերը թող չխռովին, Աստծուն հավատացէք եւ ինձ հավատացէք։ Իմ Հոր տանը շատ բնակարաններ կան, ապա թե ոչ ես ձեզ կասեի՝ գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու։ Եւ եթե գնամ եւ ձեզ համար տեղ պատրաստեմ, դարձեալ կգամ եւ ձեզ ինձ մօտ կառնեմ, որ ուր որ ես եմ, դուք էլ լինիք։ Եւ որտեղ որ ես գնում եմ, գիտէք, եւ ճանապարհը գիտէք։ Թովմասը նրան ասեց. Տէր, մենք չգիտենք, թէ որտեղ ես գնում, եւ ինչպէ՞ս կարող ենք ճանապարհը գիտենալ։ Յիսուսը նրան ասեց. Ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կեանքը։ Ոչ ով չի գալիս Հոր մօտ, եթէ ոչ ինձանով։ Եթէ ինձ գիտենայիք, իմ Հորն էլ կգիտենայիք, եւ սրանից հետո կգիտենաք նրան եւ տեսաք նրան։ Փիլիպպոսը նրան ասեց. Տէր, Հայրը ցոյց տուր մեզ, եւ բաւական է մեզ։ Յիսուսը նրան ասեց. Այսքան ժամանակ ձեզ հետ եմ եւ ինձ չճանաչեցի՞ր, Փիլիպպոս։ Ինձ տեսնողը Հորը տեսաւ, եւ դու ինչպէ՞ս ես ասում. «Հայրը ցոյց տուր մեզ»։ Չե՞ս հաւատում, որ ես Հոր մէջ եմ եւ Հայրն ինձանում է։ Այն բանն, որ ես խօսում եմ ձեզ հետ, իմ անձիցը չեմ խօսում, բայց Հայրը, որ ինձանում բնակած է, նա է գործում այդ գործերը։ Հաւատացէք ինձ, որ ես Հոր մէջ եմ եւ Հայրն ինձանում է։ Ապա թե ոչ, իսկ այն գործերի համար հաւատացէք ինձ։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թէ ինձ հաւատացողը այն գործերն, որ ես գործում եմ, նա էլ կգործէ, եւ նրանցից էլ աւելի մեծ բաներ կգործէ, որովհետեւ ես իմ Հոր մօտ եմ գնում։ Եւ ինչ որ էլ խնդրէք իմ անունովը, այն կանեմ, որ Հայրը փառաւորուի Որդումը։ Եթէ իմ անունովը մի բան խնդրէք, ես կանեմ։ Եթէ ինձ սիրում էք, իմ պատուիրանքները պահեցէք։ Եւ ես Հորը կ'աղաչեմ, եւ ուրիշ մխիթարիչ կտայ ձեզ, որ մնայ ձեզ հետ յաւիտեան։ Ճշմարտութեան Հոգին, որին աշխարհքս կարող չէ ընդունել, որ չէ տեսնում նրան եւ ոչ էլ ճանաչում նրան։ Բայց դուք նրան ճանաչում էք, որովհետեւ ձեզ մօտ է մնում եւ ձեզ հետ կլինի։ Ձեզ որբ չեմ թողիլ, կգամ ձեզ մօտ։ Մի փոքր ժամանակ էլ, եւ աշխարհքն էլ չի տեսնիր ինձ, բայց դուք կտեսնէք ինձ, որովհետեւ ես կենդանի եմ, եւ դուք կենդանի կլինիք։ Այն օրը դուք կճանաչէք, որ ես իմ Հոր մէջ եմ, եւ դուք ինձանում, եւ ես ձեզանում։ Ով որ իմ պատուիրանքներն ունի եւ նրանց պահում է, նա է ինձ սիրողը, եւ ինձ սիրողն իմ Հորիցը կսիրուի, եւ ես կսիրեմ նրան, եւ ինձ կյայտնեմ նրան։ Ասեց նրան Յուդան, ոչ թէ Իսկարիովտացին. Տէր, ի՞նչ է, որ մեզ կյայտնես քեզ եւ աշխարհքին ոչ։ Յիսուսը պատասխանեց եւ նրան ասեց. Եթէ մէկն ինձ սիրում է, իմ խօսքը կը պահէ, եւ իմ Հայրը կը սիրէ նրան, եւ նրա մօտը կը գնանք եւ բնակութիւն կանենք նրա մօտ։ Ինձ չսիրողը իմ խօսքերը չէ պահում, եւ այն խօսքը, որ լսում էք, իմը չէ, այլ ինձ ուղարկող Հորը։ Այս խօսեցի ձեզ հետ, քանի որ ձեզ մօտ եմ, բայց Մխիթարիչը, Սուրբ Հոգին, որ Հայրը կուղարկէ իմ անունովը, նա ամէն բան կը սովորեցնէ ձեզ եւ կը յիշեցնէ ձեզ ամէն ինչ, որ ձեզ ասեցի։ Խաղաղութիւն եմ թողում ձեզ, իմ խաղաղութիւնն եմ տալիս ձեզ, ոչ թէ ինչպէս աշխարհքն է տալիս, ես տալիս եմ ձեզ։ Ձեր սիրտը չխռովի եւ չվախենայ։ Լսեցիք, որ ես ասեցի ձեզ, թէ գնում եմ եւ կգամ ձեզ մօտ։ Եթէ ինձ սիրէիք, ապա ուրախ կլինէիք, որ ասեցի. «Հոր մօտ եմ գնում», որովհետեւ իմ Հայրը մեծ է ինձանից։ Եւ հիմա ասեցի ձեզ լինելուց առաջ, որ երբ որ լինի, հաւատաք։ Այլ եւս շատ չեմ խօսի ձեզ հետ, որովհետեւ այս աշխարհքի իշխանը գալիս է եւ ինձանում ոչինչ չունի։ Այլ որպէս զի աշխարհքը իմանայ, թէ ես սիրում եմ Հորը, եւ ինչպէս Հայրը պատուիրեց ինձ, այնպէս եմ անում։ Վեր կացէք, գնանք այստեղից։